Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած Արմեն Պետրոսյանի դուստրը Էլինան նշանադրվել է։ Շնորհավոր իմ աղջիկ, ես երջանիկ եմ, երբ քեզ տեսնում եմ վառվռող աչքերով, սիրում եմ քեզ շատ, Instagram-ի էջում գրել էր մենչը տեսանյութ հրապարակելով։ Էլինան սթորի հատվածում երեկույթից հոր հետ ուզիշ տեսանյութ հրապարակել և գրել է. Պապ, հավելենք, որ երգիչ Սարգիս Եղիազարյանը երեկոյի ընթացքում Էլինային նվիրված երգ է կատարել։ Come.